մեզ յուրաքանչյուրի հետ ըլլան։ Այսօրվա ընթերցանությունն է Բողոս Արաքյալի նամակը Դիդոսին։ Երրորդ գլուխը 1-15, սակայն ես կուզեմ ձեզ հետ միասին ուսումնասիրենք առաջին գլուխը։ Դիդոսին ուղված այս թուղթը, սիրելիներ, Աստվածաշնչի նոր գդագարանի նամակներեն մեկն է։ Եվ մենք գիտենք, ուսումնասիրեցինք, որ դա պահակացած է ընդամենը 3 գլխի։ Դիդոսին ուղված Բողոսի նամակի առաջին գլխի մեջ Բողոսը գխոսի Դիդոսին եկեղեցին կազմակերպելու եւ գրադոսի մեջ քրիստոնյաները ուսուցանելու համար պատասխանատուներ նշանակելու համար։ Բողոսը գսկսի իր գլուխը հաստատելով Դիդոսի նշանակումը որպես պատասխանատու գրադոսի եկեղեցիի կազմակերպման համար, եւ սա ցույց կտա մեզի, որ քրիստոնյաներու կենտրոնականության կարևորությունը եկեղեցվո ներսիտին տարբեր ծառայության եւ բարդականություններու մեջ է։ Բողոս Արաքյալը կբացատրե չափանիշներ, որոնց պետք է հետևին եկեղեցվո առաջնորդները։ Նա կնշե, որ անոնք պետք է ըլլան անմեղ եւ ոչ մեկ բանի մեջ չմեղադրված, եւ անոնք պետք է ըլլան ճշմարիտ եւ արդար։ Բողոսը կզգուշացնե նաեւ նամակի մեջ գայթակղություններեն եւ գեղձ հայտարարություններեն, որոնք կրնան բացասապարաստել քրիստոնեական համայնքի եւ եկեղեցվո վրա, եւ ան կշեշտե այս գեղձ գաղափարներու թեմ պայքարելու կարևորությունը պատշաճ ուսուցման եւ ճշմարտությունը տարածելու միջոցով։ Բողոս Արաքյալը առաջնորդե Դիդոսին եւ հետեւաբար ընդհանրապես բոլոր հոգեվոր առաջնորդներուն իրենց անձնական վարքագիծի եւ հոգեվոր կյանքի վերաբերյալ, եւ նա կխրոխուսե անոնց օրինակ ըլլալ հավատացյալներու շրջանակի մեջ իրենց ապրելակերպի եւ ուսմունքներու մեջ։ Ասոնք առանցքային գեդեր են, որոնք տարածված են կամ արձարծված են ավելի ճիշտը Բողոսի Դիդոսին ուղված նամակի առաջին գլխու մեջ։ Բողոսը կմատնանշի այն հատկությունները, որոնք պետք է ունենան եկեղեցվո առաջնորդները, եւ Դիդոսին կուղղորդե, թե ինչպես ընտրել ճիշտ մարդոց վստահելի առաջնորդ ըլլալու համար։ Բողոսը նաեւ կնշե քրիստոնյաներուն անհրաժեշտ ճշմարտությունը սորվեցնելու կարևորությունը եւ գեղձ գաղափարներու դեմ պայքարելու եւ մարդոց դեմ նախազգուշացնելու անհրաժեշտությունը, որբեսի Քրիստոսի ուսուցմունքը չխեղաթյուրվի։ Արաքյալը նաեւ կխոսի պարոյական վարքագիծի մասին, որը պետք է դրսևորեն եկեղեցվո առաջնորդները, եւ իրենց կխրախուսե կամ Դիդոսին կխրախուսե օրինակելի ըլլալ իր կյանքի եւ ուսմունքներու մեջ հավատացյալներուն առջև։ Ի վերջո, Արաքյալը կմատնանշե մտադրության բարի գործերու կարևորությունը եւ հասարակությանը ծառայելու եւ ուրիշներու հետ կարեկցելու ցանկությունը։ Բողոսի նամակը Դիդոսին հիմնականության մեջ կխոսի եկեղեցվո կազմակերպման, հոգեվոր առաջնորդներու պարոյական պահվածքի եւ պատշաճ գրթության անհրաժեշտության մասին եւ կեղծ գաղափարներու դեմ պայքարելու մասին։ Դասեր Բողոս Արաքյալի Դիդոսին ուղված նամակ է։ Դիդոսին ուղված նամակի առաջին գլուխը մեզ խորը հայացք կուտա եկեղեցվո կազմակերպման եւ հոգեվոր առաջնորդներու վարքագիծի վերաբերյալ հոգեվոր առաջնորդության եւ արժեքներուն։ Թափանցիկության եւ ազնվության կարևորությունը առաջնորդի կյանքի մեջ։
Եկեղեցվո առաջնորդները ինչպես կարող են ըլլալ ամբողջական և թափանցիկ մոդելներ և ինչպես այդ արժեքները կրնան ազդել եկեղեցիներու և համայնքին վրա ընդհանրապես։ Ինչպես եկեղեցվո առաջնորդները կարող են կարևոր դեր խաղալ ճիշտ ուսուցմունքի տարածման և կեղծ գաղափարներու և գայթակղություններու դեմ պայքարելու, որոնք կարող են բացասաբար ազդել հասարակության վրա։ Երրորդ, ինչպես հոգևոր առաջնորդները կարող են օրինակներ ըլլալ իրենց անձնական կյանքի մեջ և վարքագիծին, և ինչպես այդ արժեքները կարող են ոգեշնչել ուրիշներուն և դրականորեն ազդել հասարակության վրա։ Այս թեման և այս առաջին գլուխը կրնա հնարավորություն ընձեռնել մեզի բոլորիս ուսումնասիրելու հոգևոր առաջնորդներու արժեքները և անոր գործնական կիրառությունները մեր առօրյա կյանքի մեջ և այն հասարակություններու մեջ, որտեղ մենք կապրենք։ Ձեզի մի քանի հարցեր օրվա սերտողութենեն և ուրախ պիտի լամ, եթե կոմենտներու մեջ պատասխանեք այս հարցերուն։ Ասոնք համարեցեք որպես հոգևոր վարժություն, որպեսզի դուք կարողանաք մտածել, ըմբռնել և ի վերջո պատասխանել։ Հարցում առաջին. ինչպես կարող է հոգևոր առաջնորդներու ամբողջականությունն ու թափանցիկությունը ազդել այն եկեղեցիներուն և համայնքներուն վրա, որոնք կամ որոնց անոնք կը ծառայեն։ Երկրորդ, ինչ մեթոդներ կարող ենք օգտագործել կամ կարող են օգտագործել հոգևոր առաջնորդները ճիշտ կրթություն տարածելու և իրենց համայնքներու մեջ կեղծ գաղափարներու դեմ պայքարելու համար։ Երրորդ, ինչպես կարող են հոգևոր առաջնորդներու վարքագիծն ու բարոյականությունը ազդել ուրիշներու վրա և ոգեշնչել անոնց ծառայել հասարակությանը։ Չորրորդ, որ հատկանիշներն ու հմտությունները պետք է ունենա հոգևոր առաջնորդը և ինչպես անոնք կրնան այդ հատկությունները, այսինքն նպաստել եկեղեցվո տեսլականին հասնելու և հասարակության մեջ դրական ազդեցության հասնելու գործի մեջ։ Իսկ հինգերորդ և վերջին, ինչպես կարող են Պողոսի հրահանգները Տիտոսին համապատասխան ըլլալ և կիրառվել ժամանակակից եկեղեցական միջավայրի մեջ և մեր հասարակություններուն մեջ։ Կանխագոյս շնորհակալությամբ ձեր պատասխաններու համար։ Թող Քրիստոսի սերը և խաղաղությունը